Ողջույն։ Այսօր Թուրքիան, ինչպես որ կա ծրագրում, իմ հյուրն է լրագրող եւ հասարակական ակտիվիստ Կայանե Արուստամյանը, ով անցած ամիս գտնվում էր Թուրքիայում եւ այսօր մեր հյուրն է՝ կիսելու իր տպավորությունները։ Բարև Կայանե, բարի գալուստ, շնորհակալություն եմ հրավեր ընդունելու համար։ Կայանե, անցած ամիս Թուրքիայում էիք, Քոջայլիում էր, չէ՞, կարծես թե տեղի ունենում այն հայ-թուրքական ամարային դպրոցը, որը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների բարելավման ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ, Հելսինկյան քաղաքական ասամբլեայի, Հայաստանի եւ Թուրքիայի գրասենյակների միջնորդությամբ։ Այո։ Կպատմեք մի քիչ, ինչին էր նվիրված, ինչպես ժամանակ անցկացրիք այնտեղ։ Միանգամից ասեմ, որ ժամանակ շատ լավ ժամանակ անցկացրինք, բայց ոչ այդ, ուրեմն Թուրքիայի եւ Հայաստանի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի նախաձեռնությամբ էր հավաքը տեղի ունենում, շատ մեծ խումբ էր, հիմնականում երիտասարդներից ձևավորված, թուրք եւ հայ ուսուցիչներից եւ ուսուցչական առաքելություն ունեցող ուսանողներ կային նաեւ, որոնք ապագայում պիտի դառնային ուսուցիչներ։ Տպավորությունները շատ-շատ են, ես երկու հոդված գրել եմ եւ պատրաստվում եմ մի քանի պատմված գրել այդ մասին, որովհետև իսկապես ահագին նյութ կուտակվեց սա առաջին իմ այցելություններ Թուրքիա, եւ կարծեմ մեր խմբի անդամներից շատերի առաջին այցելություններ Թուրքիա, ու սա սովորական այցելություն չէր, որովհետև կար ցեղասպանության հարցը, որը օրակարգային հարցներ եւ մենք պետք է խոսեինք ցեղասպանության մասին մեր թուրք գործընկերների հետ, եւ հոգեբանական խնդրից բացի կար առերեսման հարց, եւ մենք չգիտեինք, ես չգիտեի, թե ովքեր են լինելու ու հետեւ առերեսվելու, եւ ինչպես եմ ինքս կարողանալու հաղթահարել այն հոգեբանական խնդիրը, որ մեզ հետապնդում է ոչ միայն մեր ամբողջ կյանքում, այլ 100 տարվա ընթացքում մեր գենետիկ հիշողությամբ։ Կայանե, եթե սկսենք առաջի օրերից, ինչքան հասկանում եմ, Հայաստանից էլ բավականին խարի խումբ էր, չէ՞, տարբեր քաղաքներից, տարբեր տարիքներից։ Այո։ Առաջի օրը, որ գնացիք եւ նստեցիք սեղանի շուրջ թուրքերի կամ քուրդերի հետ, ինչպես էր հարաբերությունները, վախենում էիք, քաշվում էիք, ջղայնացած էիք, ինչպեսին էր։ Ես կարող եմ իմ տպավորությունները կիսել եւ իմ զգացողությունների մասին պատմել, դե ես բնականաբար որպես լրագրող եւ որպես մեկը, որը առհասարակ արդեն վաղուց հաղթահարել է իր ֆոբիաները եւ բավական գիտելիք է պաշարել հենց այդ հարցի կապակցությամբ, բնականաբար ես հետաքրքրությամբ էի լցված, որովհետև հետաքրքիր էր տեսնել, թե ում հետ է իսկապես առերեսվելու, իսկ խումբը, քանի որ շատ երիտասարդներ էին, եւ զարմանալիորեն ինձ համար շատ զարմանալիորեն շատ հաջող, շատ կազմակերպված խումբ էր, հիանալի երիտասարդություն էր, եւ ես մտավախություններ ունեի, որ ծայրահեղ էմոցիաների դրսևորումներ կլինեն, բայց չէ, շատ զուսպ, շատ կազմակերպած խումբ էր։ Մեր խումբը, ի դեպ նշեմ, որ Թուրքիայի խումբը նույնպես, եւ հենց առաջին օրը այդ ֆորմատի ընթացքում, այդ սեղանի շուրջ ծանոթությունները սկսվեցին շատ զուսպ ու քաղաքավարի, բայց միևնույն ժամանակ այդ լարվածությունը, շատ մեծ լարվածություն նկատվեց։ Իսկ թեման ինչպես էիք բացում, ցած հերվից է գալիս, այսինքն կոպիտ ասած։ Ես չէի ասի, որ հերվից էին գալիս, որովհետև ես էլ եմ կարծում, եւ կարծում եմ կազմակերպիչները նույնպես շատ հստակ էին օրակարգը ձևավորել, ոչ հերվից էին գալիս, ոչ էլ, այլ հստակ ասվում էր, որ հայտարարվում էր թեման, որ կա այսպիսի հարց, եւ արդեն հարցից շուրջ ծավալվում էին քննարկումներ, բայց ինչ մինչ այդ մասնագետների կողմից ներկայացվում էր թեման, ընդհանուր թեման, այլ կոնկրետ ասպեկտներով, պատմության տեսանկյունից եւ պատմության տեսակետից եւ մշակույթի տեսակետից եւ գրականության տեսակետից եւ տնտեսական այդ հարթության վրա, այսինքն
շատ տարբեր շերտերի վրա էր ներկայացվում թեման եւ կամաց մեր թուրք գործընկերները սկսեցին անկեղծանալ եւ ասել մեզ, որ շատերը նույնիսկ տեղյակել չեն, որ եղել է եղերն, եղել է ցեղասպանություն իրենց երկրում, եւ դա բացատրում էին հենց իրենք իրենց պրոպագանդայի պատճառով, այսինքն թուրքական պրոպագանդան բնականաբար մաքրել ուղեղներից լվացել է հայոց հարցը, եւ նրանք շատերը նույնիսկ չէին էլ արդարանում, որովհետև կային մարդիկ, որոնք հենց հրանդինքի սպանությունից հետո սկսել էին հետաքրքրվել հայերի հարցով եւ իրենք իրենց համար բացահայտել էին այդ սոսկալի պատմությունը, որը նրանց ուղղակի հանգիստ չի տալիս եւ հանգիստ չի տալու այնքան ժամանակ, մինչեւ թուրքական հասարակությունը կարողանա հասնել գիտակցության այն մակարդակի, որ իրենց եղերական իշխանությունից, որովհետև այդ իշխանությունը եղերն է իրականացրած իշխանության իրավահաջորդն է, եւ իրենք իրենց իշխանությունից կպահանջեն այդ հարցին տալ լուծում եւ խոստովանել, թե ինչ սոսկալի գործողություններ են տեղի ունեցել 15 թվականին։ Իսկ այն դուք ինչ կարծիք եք, իրենք որ ասում են, իրենք չգիտեին, տեղյակ չէին, իրենք մեծացել էին այն թուրքական պաշտոնական պատմությունով եւ միջավայրում, իհարկե, դա այդպես էր, թե դա էլ ուղղակի թեմայից հեռու մնալու մի պատրվակ է ընդամենը եւ մեղքը իրենց վրայից գցելու։ Չէ, կարելի է եւ այսպես մեկնաբանել եւ այնպես։ Ձեր զգացողությունը ուղղակի ոչ թե մեկնաբանություն։ Նայած, որովհետեւ բոլորը տարբեր մարդիկ էին այնուամենայնիվ։ Մարդիկ կային, որոնք իսկապես չգիտեին, ամենայն անկեղծությամբ չգիտեին, չէին էլ մտահոգվել, չէին էլ մտածել այդ մասին, եւ ուղղակի տրված լինելով այդ իրենց գրած պատմությանը, իրենք ուղղակի այսպես մեծացել, ձևավորվել էին եւ իրենց մտքերով չերել անցել, որ այդ հարցը կա։ Ինձ համար կարևոր էր, որ բոլորը, ովքեր կային մարդիկ նաև, որոնք իսկապես մտահոգվել են եւ իսկապես այդ հարցականի տակ են դրել իրենց պատմական պրոպագանդան եւ իրենք ինքնուրույն շրջապատի շշուկների, ծանոթների գործոնը հաշվի առնելով, իրենք այդ պատմությանը փորձել են տեղյակ լինել ոչ իրենց պետական աղբյուրներից, բայց ինձ համար ամենակարևորը այն էր, որ բոլորը եւ նրանք, ովքեր տեղյակ չեն եղել եւ չեն ուզեցել տեղեկանալ, ովքեր տեղյակ են եւ ավելի շատ են ուզեցել տեղեկանալ, նրանց միավորում է մի շատ կարևոր հարց՝ ցեղասպանության հարցը բարձրաձայնելը։ Նրանք բոլորը իմ տպավորությամբ իսկապես ոչ միայն խոսքով, այլ իսկապես որոշած էին, որ ցեղասպանության հարցի մասին իրենք բարձրաձայն են խոսելու, որովհետև դա ոչ միայն ցեղասպանության հարցն է, դա նաև իրենց խոսքի ազատության եւ իրենց երկրի շրջանակներում դեմոկրատական գործընթացների անհրաժեշտության հարցն է։ Կարեն, ինչպես դուք ասեցիք, դուք այս հանդիպումից հետո ինչպես կորակավորեք թուրքական ԱԺՄ-ի երիտասարդությունը, իրենք ազատ կարողանում են խոսել, իրենք կարողանում են հակապետական կարծիք արտահայտել նման ժողովների ընթացքում։ Այո, կարողանում են, իմ տպավորությամբ Թուրքիայում ձևավորված է մի հանրույթ, շատ լուսավոր երիտասարդներից կազմված։ Թուրքիայում ի դեպ կան կազախական շատ լավ շարժում, շատ մեծ շարժում, եւ նրանք արդեն բացահայտ պայքարում են իրենց ազատությունների համար եւ նրանք բացահայտ հանդես են գալիս իրենց ռեժիմների, իրենց իշխանության դեմ, եւ դա ոչ միայն իմ տպավորությունն է, ամբողջ աշխարհը տեսավ, թե ինչ տեղ ունեցավ Թաքսիմի հրապարակում եւ ինչ լուսավոր երիտասարդություն կա Գեզի Սպոսայքում դեպքեր ժամանակ, այդ այո, Պուրակի պահպանության հարցը, թե նրանք ինչ կամքով էին պաշտպանում, եւ ես մի երիտասարդի հանդիպեցի այնտեղ, որը մասնակցել էր այդ Թաքսիմի հրապարակի այդ ցույցերին, եւ նա ուղղակի ասաց, որ այ հիմա իրենք հասկացան այդ դեպքերից հետո, թե ինչ է քաշում քուրդ ժողովուրդը իրենց իշխանության ձեռքը եւ ինչ է քաշել հայ ժողովուրդը
իրենց այս իշխանությունների ձեռքը, այսինքն իրենց մաշկի վրա արդեն զգում են եւ արդեն չեն լռում, արդեն խոսում են, բայց Թուրքիայում բնականաբար որքան էլ որ նրանք շատ են եւ նույնն է նրանք մեծամասնություն առայժմ չեն կազմում, բայց իմ տպավորությամբ այն միտումը, այն դրական միտումը, որ կա, վստահ եմ, որ հաջողություն է ունենալու, որովհետև թուրք երիտասարդությունը այն խուլ գյուղական միջավայրերի, այն հարթոկված ուղեղներով երիտասարդությունը չէ, դրանք կիրթ, դրանք լուսավոր տղաներ ու աղջիկներ են։ Կայանը, ես կարծում եմ, անկասկած չափազանց կարևոր է, որ նման մարդիկ կարդալով ինչ-որ ալտերնատիվ պատմություն իրենց ազգի մասին, գալիս են, մասնակցում են մի ժողովի և այնտեղ արիերեսվում են հայի հետ և նայում են իրենց աչքերի մեջ ու այդ ամբողջ պատմությունը տեսնում են տվյալ մարդու մեջ, դա իրենց շահն է, ասենք նման ժողովներից, իսկ մեր շահը, որպես հայաստանցիներ մասնակցում ենք նման ժողովների, մեր երիտասարդությունը ինչ է քաղում այն ժողովների ժամանակ։ Մինչ կոնկրետ կպատասխանեմ ձեր հարցին, Ալին, ուզում եմ ուղղակի ասել, որ այդ առերասման պահը իրոք շատ հուզական էր։ Ես շատ տպավորված եմ, երիտասարդ տղա եղավ, որը լաց եղավ, ու ասաց, որ ինքը չի կարողանում այլևս կրել այդ բեռը։ Ուրիշ մեր աղջիկներն են հուզվում, բայց նայում ես ու երիտասարդները հուզված են ու չեն կարողանում նայել մեր աչքերին ու մեզանից ներողություն են խնդրում, դա շատ կարևոր կատարսիս պահ եմ համարում ես, այս հանդիպման ամենակարևոր պահը դա էր, որ եղավ է կատարսիս այդ մարդկանց շրջանակում։ Ինչ վերաբերում է մեր շահին, ըստ էության մենք ընդամենը ներկայացանք որպես մի ժողովրդի ներկայացուցիչներ արժանապատիվ, որը շատ լավ գիտակցում է ինչ է եղել, որը շատ արժանապատվորեն է կրում այդ պատմական ցավը և պահանջատեր է։ Եվ մենք բացահայտ խոսում էինք այդ մասին և ասում էինք, մենք բաց ենք երկխոսության առաջ, բայց դա բավարար չէ, հարցը արդեն ձերն է, դուք պիտի արդեն քայլ անեք, եթե ուզում եք, եթե քաղաքագիրթ եք, եթե որոշել եք, որ դուք պետք է թոթափեք այդ արուն ռուշտի, այդ ցեղասպանություն իրականացրած պետության ներկայացուցիչի այդ բեռը, ուրեմն խնդրեմ, ուրեմն դուք կարող եք դա հաղթահարել, եթե դուք դա գիտակցելու եք, իսկ մեր շահը, մենք ըստ էության, մենք շահ չունենք, մենք պահանջներ ունենք։ Իսկ մեր կարծրատիպերը ոչ թե ցեղասպանության հարցում, այլ թուրք ժողովրդի հետ հանդիպելու, խոսելու առումով, ես համոզված եմ, մեր երիտասարդությունն էլ ինչ որ թուրքի պատկեր, թուրքի կերպար ունի, չէ, իր ուղեղի մեջ, դրան նպաստում է ինչ որ փոխվի այդ պատկերը։ Անշուշտ, մեր խնդիրը մի քիչ այլ է, մենք 100 տարի, 100-ից 70-ը երկաթյա վարակուրի այս կողմում սովետական Հայաստանի պրոպագանդայով մեծացած, ձևավորված հանրույթ ենք։ Մեզ համար թուրքը դա ուղղակի մարդասպանն է և վերջ, մենք ուրիշ թուրքը, այո, թուրքը չենք ճանաչում և միջև հիմա նրանք, ովքեր փորձում են այդ մարդկային հարթության վրա տեղափոխել այդ դիսկուրսը, այդ դիալոգը, նրանք նույնպես մեր հանրության շրջանակում վտանգված են, որովհետև եթե թուրքի մասին դու մի դրական բան ասես, հանրային կարծիքը կարող է քեզ ուղղակի քարկոծել և քեզ ուղղակի կտանեն, կհավասարեցնեն այդ թշնամի թուրքին ու քեզ էլ հետը կասեն դու էլ թուրք ես և դրանով կվերջանա։ Բայց քան որ այս միտումը կա, դա հանրույթների մերձեցման, մարդկային հարաբերությունների ձևավորման շատ լուրջ երաշխիք է հանդիսանում, որովհետև չի կարելի ապրել մի ժողովրդի հետ կողք կողքի և անընդհատ թշնամական, բացասական տրամադրությամբ ապրել, ընդ որում շփում չկա, բայց դու քո ներսում ապրում ես այդ թշնամական, այդ զգացողություններով, դրանք մեզ են խանգարում, իհարկե պետք է բացել և սահմանները,
ընդհանրապես բոլոր սահմանները պետք է ջարդել եւ հարաբերություններ հաստատել քո հարևանների հետ, լինեն դրանք թուրքեր, լինեն դրանք ադրբեջանցիներ, որովհետեւ ժողովուրդները, պետությունները հարյուրամյա պատերազմներ են մղել իրար հետ, բայց ունեն բաց սահմաններ, հանրույթները շփումներ ունեն, ունեն բաց սահմաններ եւ վերջապես, ասենք, հաղթահարված կոնֆլիկտներ, այդ մեր կոնֆլիկտները մենք էլ պիտի հաղթահարենք, ոչ թե գնանք գրկաբաց ուղակի այնքան բացվենք, որ մեզ վերցնեն խաչեն, այլ պարզապես արժանապատվորեն մենք պետք է կանգնենք ու պաշտպանենք ոչ միայն մեր պահանջները, մեր դիրքերը, այլև ցույց տանք, որ մենք քաղաքակիրթ ժողովուրդ ենք եւ մենք պատրաստ ենք ցանկացածի հետ դիսկուրսի մեջ մտնելու։ Շատ շնորհակալություն Գայանա հետաքրքիր զրույցի համար։ Այսօր Թուրքիան ինչպես 200 հաղորդման է, իմ հյուրներ Գայանե Արուստամյանը, հետևեք Սիվիլնեթին։